Թուրքիայի նախագահ խոստովանել է, որ 2020 թվականին թուրքերը ներխուժել են Լեռնային Ղարաբաղ։ Էրդողանը սպառնացել է Նետանյահուին, որ նույնը կարող է Իսրայելի հետ անել։ Պաղեստինցիներին օգնելու համար Թուրքիան կարող է մտնել Իսրայել, ինչպես դա արեց Լիբիայում եւ Լեռնային Ղարաբաղում, սպառնացել է Էրդողանը։ Նրա խոսքով Թուրքիան պետք է շատ ուժեղ լինի, որպեսզի Իսրայելը չկարողանա իր խոսքով անհետեթ գործողություններ անել Պաղեստինում։ Թելավիվն իր հերթին սպառնացել է Էրդողանին, որ կարող է կրկնվել Իրաքի ղեկավար Սադամ Հուսեյնի ճակատագիրը։ Էրդողանը գնում է Սադամ Հուսեյնի հետքերով եւ սպառնում է հարձակվել Իսրայելի վրա։ Պարզապես հիշեցրեք նրան, թե ինչ կատարվեց այնտեղ Իրաքում եւ դա ինչպես ավարտվեց, հայտարարել է Իսրայելի արտգործ նախարար Իսրայել Կացը։